Nistalain, Hamovjur, Patmakan Akhpyurits. Nach, Paun Papikyani khortini patasxan, piti aracharkem et khorta hasceagrel Nikol Pashinyanin, vorë te minchev paterazma, te paterazmi entatskum bazmitsas achki e enkel razmakan yev petakan gakhnik paunakogh informatsian haraparakayin haytaharelov, arachin. Yekrord Urahuțiam pierevi zeri amar, pitineșenk, arat mirzean, patashanum, patgamaur, măcărciani, harcini, irenok, nucian, harcaf, Nikol Pashinyan, Katarelov, Ainin, șurir, chiar cum am menat lavne statsfum, terin, mamuli, hertakan, vernagir, tale, ischima, bovanda, ca in, ierku, harc, și idem, himaka, astem, te arza, ca man, tatsku. Aracin, harc, vei avea vreme, zeri, este garat, haita, aruciune, paum, mirzean, capfat. În arăcăc nu-i patetin vor haia stan nercațrele, duc nușeți ca el în het cașman masin. Iescuze n-ai ce-și gurtel, haia la in het cașum, het cașman masin hoselis. Meng hosum meng mincef, e cu azar xani decembrie gaz, iravicec. Xam meki mai siț, mai si de luceam iravicec. Xam meki noiembrie iravicec. Եվ վստահ եմ, որ ծանոթ եք, որ մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթույանը հրապարակել է զեկույց, ըստ որի հայելային հետքաշման որոշակի տրամաբանության պարագայում մենք ուղղակիորեն որոշ հայկական գյուղեր անպաշտպան ենք թողում առնվազն, եթե չասեմ ավելին. Երևի այս հարցին պատասխանեք, հետո երկրորդ հարցը հնչեցնեմ. Հարցինքը պատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Ես լսեցի ձեր դիրքորոշումը, պարոն Մամիջանյան, շատ դետալներ բացահայտել չեմ կարող, բայց ուզում եմ ասել, որ իմ ներկայացված փաթեթում նախատեսված են հանգամանալից կերպով մեխանիզմներ, որոնց գործարկման արդյունքում որևէ գյուղ, ճանապարհ եւ այլն անպաշտպան չի մնա։ Շատ դետալներ իհարկե չեմ կարող բացահայտել, որովհետև քննարկման փուլում են։ Միայն կարող եմ ասել, որ խոսքը խորհրդային սահմանների մասին է, որպես հիմք այդ գործընթացի համար ընդունելու մասին։ Համեցեք արձագանք։ Զուտ ճշգրտող, շատ կարճ, այսինքն դուք որպես հասկանում եմ, որ չեք կարող շատ բան մանրամասնել, որպես տրամաբանություն վերցրել եք խորհրդային սահմաններ եզրույթը, շատ լայն եզրույթ է, պարզավոր հիմա չեք ասի, թե որ թվականի քարտեզը, այլ ոչ թե իմ նշած թվականների կարգավիճակներից մեկը, հա, մայիս, նոեմբեր, մինչև 44-րդ դեկտեմբեր, սա առաջինը, եւ երկրորդ հարցը տամ, Ստոկհոլմում ըստ Չավուշօղլուի, Չավուշօղլուն դրա մասին բավական մանրամասն խոսել, տեղի ունեցել ձեր եւ Չավուշօղլուի հանդիպում, որը ըստ իր ձևակերպման, հա, նախորդում էր խորհրդաժողովի ժամանակահատվածին, բայց ինքը բավական մանրամասն ներկայացրեց ու դա սովորական դիվանագիտական պոլիտես անվանելը մի փոքր դժվար է։ Ես ԱԳՆ-ի կայքում դրա մասին հիշատակում չգտա, Վան Նանյանը դրա մասին կարծես ոչ մի տեղ չի խոսեք, ուզենայի հասկանալ ինչի է այդ հանդիպման մանրամասները գաղտնի պահվում եւ նաեւ ձեր տարբերակը լսենք, թե ինչ է տեղի ունեցել այդ հանդիպմանը, պարոն Ռուսյան։ Պարոն Մամիջանյան, այո, դուք ճիշտ լսեցիք, այս պահին քննարկվող խորհրդային Հայաստան եւ խորհրդային Ադրբեջանի միջև սահմանագիծն է, որպես գիծ հիմք հետքաշման համար։ Երկրորդ հարցի մասով ես կարող եմ գրեթե բառացի կամ նույնիսկ ասել գրեթե տարացի վերարտադրել իմ եւ պարոն Չավուշօղլուի հանդիպումը։ Մենք հանդիպել ենք ոչ թե այնպես, ինչպես ընդունված է դրան հանդիպում, այսինքն պաշտոնական հանդիպման մասին չի խոսքը, մենք ուղղակի մի սենյակից մյուս սենյակ, որտեղ պիտի տեղի ունենար պաշտոնական նիստը, այդ երկու սրահները կապող միջանցքում կողք-կողքի ենք քայլել եւ մեր խոսակցությունը մոտավորապես եղել է այսպես. Բարև ձեզ, բարև ձեզ, ուրախ եմ ծանոթանալ, ուրախ եմ ծանոթանալ, մենք տրամադրված ենք կարգավորմանը, մենք էլ ենք տրամադրված կարգավորմանը, այդ դեպքում նշանակենք ներկայացուցիչ, հենց որ գնանք տուն, անմիջապես կներկայացնենք ներկայացուցիչ եւ կսկսենք գործընթացը։ Կարծում եմ սա լավ խոսակցություն է, այսինքն պաշտոնական հանդիպում չի, բայց հանդիպում է, եւ ազդակներն էլ կարծես թե դրական են։
Շնորհակալություն։